Այսօր հիշատակենք ավելի երեկ Յարմ Տարաչի Դոնը, և նմանապես այսօր Դոնը Սուրբ Վլասի։ Յարմ Տարաչի Դոնը, մեզ գտնե ծնունդին հետո, մանուկ Իսուսի գյանքին երկրորդ կարևոր դեպքին առջև։ Ան այսօր աշխարհի նվիրատուին վայրին դատարի մեջ գտավանվի ու պաշտոնապես կհրապարակվի աստղերե ակնկալված Մեսսիան։ Ուգաս ավետարանիչը իրավամ Հիսուսի մանկության ավետարանիչը կկոչվի, որովհետև այդ դեպքին մանրամասն նկարագրությունը Ուդա։ 40 օր արդեն հաջորդած են Հիսուսի ծնունդին։ Հովիվները հրաշալի մարմնին առաջին առաքյալները դարձած, դրված ավելիսը գտարած են ամեն դեղ և իրենց շրջանակի մեջ։ Մարիամ վստահեմ գիտեր, թե ով է այս փոքր մանուկը, Տեր հրեշտակին խոսքը կհնչե իր ականջին, որպեսե պիտի ծնիս որդիմը, որ Աստծո որդին պիտի է լա, և Հովսեփն իր ահավոր կասկածին մեջ հրեշտակը ասաց էր. Մի վախնար, մի երկնչիր, Մարիամի մեջ ծնածը Սուրբ Հոգին է Աստծո որդին։ Հովսեփ և Մարիամ երկուսն էլ ծանոթ են մոսիսական այն օրենքներուն դրամատուրգները, առաջինը, որ կհրամայե, որ ամեն մի առաջին մանկավարը մայր դարանալու բարակային, 40 օր ետ դաջար մի ներկայանալ օրինական սրբության համար։ Ձեզ սերուն հպատակին։ Երկրորդը գպատվի է, որ ամեն ծնող և իրենց անդանի զավակը մանջնալ Աստծո դաջարին գծային։ Մարիամ և Հովսեփը սիրելի եղբայրներ և քույրեր լիապես գիտակից էր իրենց թիրքին և նույն ժամանակ պատասխանատվության Աստծո և օրենքին հանդեպ։ Եվ համոզված են, թե այդ օրենքներուն դար չէին ինան։ Հիսուսի ծնունդը բնական օրենքին դուրս կատարված էր, սիրելի ավետարանցիներ, ուստի Մարիամ ամեն արդարի զերծ էր։ Իսուս Աստծո որդին էր և բոլոր օրենքները էր։ Գիտեն, սակայն, թե այդ օրենքները ծածուկ են և անհայտ են արդարին աշխարհին։ Ուստի խորանության և օրինավահության հոգիով գուզեն անոնքալ հպատակին այն օրենքները։ Եվ ահա դաջարի մեջ անծանոթը, Սիմեոն արդար և երկյուղած մարդը, որ կմոտենա Մարիամին, և անոր պասուտերու մեջ են գարնե մանուկը, և բարձրացայն կգոչե, հիմա ովդեր գրնաս ու խոսքիդ համացայն, խաղաղության արձակել հու ծարատ, որովհետև աչքերս տեսան հու բրգությունը զոր պատրաստեցիր բոլոր ժողովուրդներում, լույս, որ կդարացվի ամեն դեղ ամեն ուրեք և ժողովուրդի Իսրայել։ Մարիամ և Հովսեփը իրենց Իսուսի ընձայումով դաջար հավատացին, թե այլևս այն մանուկը իրենց չի պատկանիր։ 40 օրվա մանուկը վսեմ նվատակի մահամար եկած է, սիրո ծրագրի մահամար եկած է։ Այսօր, սիրի ավատացյալներ, ժրական չուրս հրավիրված են խորհրդածելու Իսուսի անձին և վարդավետության մասին։ Եվ որոշում արմեն, գրնանք մերժել զինք և ընդունիլ բոլոր հետևանքները այս մերժումին։ Գորուս ա
հանգում դժվախություն ու մահ հոգեկան եւ հավիտենական։ Գտնանք նաեւ ընդունիլ եւ հանսն առնել հրեշտակը մեր հետևանքը մեր որոշումին, փրկություն, գանգնում, ազատագրում եւ հավիտենական կյանք։ Ինչ գտնանք այսօր սիրելավատացյալ մեր քահել այսօրվա Հավիտարանի հատվածը։ Երկու բան. Սուրբ ընտանիքի, Հովսեփի, Մարիամի եւ Իսուսի օրենքին իրենց պահպանումը եւ կանոնի կործադրումը, բատվիրաներ պահելով, Աստծո կամքին հնազանդելով, արդյոք մեր ընտանիքները այսօր Գաբրին Աստծո բարձրաներուն համացայն դուկցնողներ օրինակ արեն սերյակի մեջ Մարիամ և Հովսեփը սուրբ ընտանիք, օրինակ տողլա ձեր ձաբակներուն համար եղեք իրենցպես, պարեգան եղեք ձեր ձաբակներուն, բերեք եկեղեցին, սորվեցուցեք եկեղեցի տալա երեխաներուն, անցյալ օրը բզիկի մը կհարցնեի, դուն եկեղեցի կերկաս, սա ոչ, ինչու չես ետա, սա զնողտես պետք է դանին, որ դարենան եկեղեցի ետա։ Այսօր մենք զնողներ, ինչ ձանը բարտականություն ունի մեր երեխաներուն հանդեպ։ Լավ ծնողներ, լավ օրինակ դառնանք իրենց համար։ Երկրորդ, բազմական ու հարոյական ճշմարտությունը, որ դնկա կրկել այսօրվան Հավիտարանեն, որ Իսուս ինձ ինքը նվիրեց Աստծո։ Քրիստոս օրինակ է մեզի ամենուս համար սիրելավատացյալներ, որ յուրաքանչյուրս գադարե ինքնանվիրումը, ինքնանվիրումը մեզ դրամատրելի դտացնե Աստծո կյանքի միշտ։ Այսինքն օրվա մեջ, ինչ որ ընենք մեր կյանքի մեջ միշտ սիրով և Աստծո համար ենք։ Ինչպես սիրելի ամադասյաններ, մի դեղոր մտկադարենք մոմերու օրնությունը, այն օրնված մոմերը դարեք որպես խորհրդանիշ ձեր հավաքին լույսի, որ գլուսավոր է ամեն քրիստոնյա ընտանիքին. Amen.